Պարոն Այվազյան, ցանկանայի խոսենք Փաշինյան Ալիև հանդիպման մասին, կարծես թե Նիկոլ Փաշինյանն այդպես էլ չասաց, որ Արցախը երբևէ Ադրբեջանի սահմանում չի լինելու, ինչ կասեք այս մասին, արդյոք ճիշտ քայլ էր դա, թե ոչ, ըստ ձեզ, ձեր գնահատականը։ Դե այս ֆորմատը ընդհանրապես աննախադեպ էր, երբ որ դեմ դիմաց են հանդիպել, եթե մենք խոսում ենք կոնկրետ Մյունխենյան այդ դրվագին, դեմ դիմաց են հանդիպել ուղիղ եթերում երկու երկրների փաստացի ղեկավարները, մեր կողմը արեց իրենցից հնարավորինս առավելագույնը, ինչ որ նրանք կարող են ունակեն անել, որպեսզի կառուցողական Երևան, բայց փաստը ցույց տվեց, որ Ադրբեջանի շուրթերով հնչեցված պատասխանները, որ ինչ տարբերակ է ընդունելի Ադրբեջանի ժողովրդի համար եւ այլն, որ երկու կողմերի դիրքորոշումը այս պարագայում անհամատեղելի է։ Եվ պարզ է, որ անհրաժեշտ է միշտ շեշտել, որ Ղարաբաղյան հակամարտության թեժ փուլին նախորդել է Ադրբեջանում հայերի ցեղասպանությունը, Սումգայիտի դրվակը, Բաքվի դրվակը եւ այլն, եւ Ադրբեջանը փորձում էր այս իրենց փորձը սեփական խաղաղ քաղաքացիների նկատմամբ իրագործված ցեղասպանությունը արտահանել Արցախ եւ Արցախի ժողովրդին այլ բան չի մնացել, քան թե դիմել ինքնապաշտպանության, զինված ինքնապաշտպանության եւ անկախ պետություն կառուցել։ Պետք է պատճառահետևանքային կապ այս պարագայում միշտ շեշտվի, որպեսզի Ադրբեջանի ղեկավարի պես վայ պատմաբանը չակերտներում չփորձի ասել, հայերը արդեն կողմնորոշվել են, թող գնան ուրիշ տեղ կողմնորոշեն։ Բայց կոնկրետ տեսակետ կա, որ վարչապետ Փաշինյանը կարող էր շատ փաստարկներ բերել, բայց այդպես էլ լռեց։ Հասկանում եք, այստեղ ես մի անգամարի թեմ ունեցել ասել, որ մի մարդ ընդհանրապես, որ կոնկրետ Փաշինյանի մասին չեմ խոսքը, միայն այս պարագայում, հնարավոր չէ, որ բոլոր թեմաներից շատ լավ գիտակ լինել։ Դրա համար պետք է մասնագիտական կենտրոններ։ Ադրբեջանում գոյություն ունեն հայագիտական կենտրոններ, որոնք աշխատում են մեր վրա, համապատասխան ծրագրեր են մշակում եւ այլն։ Մեր մոտ ցավոք սրտի առայժմ դա չի ստեղծվել, մենք չունենք մշակված տեսլական արցախյան հարցի համապարփակլուծմանը, չունենք նաև տեսլական Ադրբեջանը հայության հիմնախնդրի վերջնական ուղղմանը, որը փոխշաղկապված են եւ առանց մի բան առանց մյուսին, այսինքն Արցախի հարցը առանց արծարծելու Ադրբեջանը հայության ճակատագիրը հնարավոր չէ, որ լուծվի։ Օրինակ Սերժ Սարգսյանը օրեր առաջ ասաց այդ նախադասությունը, որ Արցախը երբևէ չի լինելու Ադրբեջանի սահմանում, սակայն Նիկոլ Փաշինյանի կողմից չհնչեց որևէ նման տեսակետ։ Դե ես ինչու եմ ասում, Ադրբեջանում հայության նկատմամբ իրականացված ցեղասպանության ճիշտ մատուցման, այդ պատմության ճիշտ ներկայացման մեջ են թաքնված Ղարաբաղյան հակամարտության հայանպաստ լուծման բանալիները։ Եթե դու ասում ես, որ ցեղասպանությունը իրագործել է պետությունը սեփական խաղաղ քաղաքացիների նկատմամբ մայրաքաղաքում, սեփական մայրաքաղաքում պատերազմական գործողություններից սկսելուց առաջ եւ գոտուց հեռու, ապա խոսք չի կարող լինել, որ երբևից է, այսինքն տրամաբանական է, որ չի կարող երբևից է Արցախահայությունը ու ադրբեջանցի թուրքերը մեկ պետության սահմաններում խաղաղ համատեղ գոյակցություն ապահովել, այսինքն դա աքսիոմա է, դա ապացուցման, որևէ եթե հնարավոր լիներ նրանց գոյակցությունը, եթե ասենք թե հնարավոր լիներ որևէ կարգավիճակով, ուր է ավելի քան 250 հազարանոց Բաքվի հայ բնակչությունը, եթե Ադրբեջանը կարող էր կամ ցանկանում էր այդպեսի քայլի դնել, ուր են նրանց քաղաքացիները, դա պարզ չի, դա այսինքն